Այսօր ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ ուսուցիչն իր աշխատանքային գործունեության ընթացքում բախվում է մի շարք խնդիրների և մարտահրավերների։ Ուսուցչի ամենօրվա կարևոր հարցերից է ճիշտ պլանավորել յուրաքանչյուր օրվա դաս, սահմանել նպատակներ, վերջնարդյունքներ, ընտրել ճիշտ մեթոդներ և վերհանել դասի խնդիրը կամ խնդիրները։ Թվարկված բոլոր հարցերի պատասխանը որոշեցի փնտրել հենց Աշխարհացույց հարթակում։ Նախ ուսումնասիրեցի «Աշխարհացույցն ուսուցչի սեղանին» ձեռնարկը, այնուհետև սեփական նախաձեռնությամբ մշակեցի հարցումներ, ինքնուրույն ստեղծել փին, դինամիկ սքրինշոթ, կպչուն թերթիկ, մեկնաբանություն, տարբեր տիպի և տեսակի չափումներ, և այս ամենը միասին դարձավ մի մեծ ցուցադրություն հենց հարթակի ներսում։ Աշխարհացույց կրթական նորարարական հարթակը հնարավորություն է տալիս ուսուցչին յուրաքանչյուր դաս կազմակերպել՝ ընտրելով ճիշտ մեթոդներ, և իրականացնել որպես օրինակելի դաս։ Իսկ սովորողին պատրաստում է կյանքին և մղում ինքնուրույն գործողությունների, և հնարավորություն է տալիս սովորողին հասնել իր առջև դրված վերջնարդյունքներին, որոնք կատարվում են բազմապիսի աշխատանքների, տարբեր խաղերի, մեթոդների, դիտումների միջոցով։ Իսկ աշակերտի հմտությունը հենց հարթակի ներսում ապահովում է Աշխարհացույց կրթական հարթակի աշխատանքային թերթիկների մեծ մասը, որոնք լավագույն են հենց դասարանում կիրառելու համար։ Սովորողը ոչ միայն սովորում է հենց դասարանում, այլև գնահատում դասընկերներին, վերհանում նրանց առավելություններն ու թերացումները։ Անցկացրած յուրաքանչյուր դասից հետո սովորողների ոգևորությունն ու պատրաստակամ կարծիքները էլ ավելի պատասխանատու և նպատակասլաց են դարձնում ցանկացած ուսուցչի։ Աշխարհացույց կրթական հարթակը մի նոր բացվող աշխարհ է, որը հնարավորություն է տալիս աշակերտին տեսնել այն, ինչ կարդում է, լինել ավելի տեղեկացված ու ժամանակակից, իսկ ուսուցիչը իր նորանոր մեթոդներով հարթակի հետ մեկտեղ ստեղծում է հետաքրքիր դասընթաց։ Սմարթ էկրանն ու աշխարհացույցը մեզ թույլ է տալիս ավելի մանրակրկիտ իմանալ մեր դասերը։ Աշխարհացույցը մեզ սովորեցնում է սովորելու ամենագեղեցիկ ձևը։ Համար սմարթ էկրանում եղած մեր դասը շատ ուսուցողական է, զարգացնող, հետաքրքիր։ Այդ դասից ես խորացված սովորեցի Եզոպոսի մասին, նրա առակների, ինչպես նաև կատարեցինք հետաքրքիր չափումներ։ Մենք սմարթ էկրանով հետաքրքիր դաս անցկացրինք, հաշվառ և փազլ խաղացինք։ Էկրանը մեզ միավորեց մի թիմի նման և խաղալով շատ բան սովորեցինք։ Աշխարհացույց կրթական հարթակը մեզ օգնեց տեսնել այն, ինչը անհնար էր տեսնել նախկինում։